Նկարիչների, ընդհանրապես արվեստագետների կայացման, ստեղծագործական նոր լիցքերի, թեմաների ու ներշնչման համար մշտապես կարևոր են եղել ճանապարհորդությունները, նոր միջավայրը, տպավորությունները, ոչ միայն նոր ստեղծագործություններ են ծնում, այլև նաև նոր կապեր են ստեղծում, հնարավորություններ են ստեղծում քո ստեղծագործությունները արտասահմանում ներկայացնելու համար։ Ինչ է տալիս ժամանակակից հայ նկարչին միջավայրի փոփոխությունը, ստեղծվում են արդյոք կապեր և այդ ամենն ինչպես է նպաստում մեր ժամանակակից արվեստի արտերկրում ներկայացմանը։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք նկարիչ Արման Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Արման, ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում և նաև Հայաստանում, որովհետև գիտեմ 6 ամիս շարունակ Հայաստանում Երևանում չէիք, այլ գտնում եք Գերմանիայում, Ֆրայբուրգ քաղաքում, որտեղ նաև աշխատեցիք, ունեցաք ցուցահանդես, ինչպես ստացվեց այս հնարավորությունը։ Շնորհակալ եմ նախ հրավերի համար։ Ասեմ, որ այս ծրագիրը, նկարիչների փոխանակման ծրագիրը, հիմնական բավական երկար տարիներ գործել է Շվեյցարիայի Բազել քաղաքի և գերմանական Ֆրայբուրգ քաղաքի միջև։ Նրանք նաև ունեցել են տարբեր ուղղություններ, մոտ 30 ուղղություն աշխարհի տարբեր երկրների հետ, բայց ի բարեբախտություն մեզ, մշակույթի երկխոսություն հիմնադրամի նախագահ Տիկինսոն Հարությունյանի ջանքերով 2013 թվականին, եթե չեմ սխալվում, արդեն ձեռք բերվեց պայմանավորվածություն այս համագործակցություն սկսելու համար, և այդ թվականի սեպտեմբերին այստեղ ժամանեցին Քրիստոֆ Մերյան հիմնադրամի, Շվեյցարիայի Բազելի Քրիստոֆ Մերյան հիմնադրամի կառավարիչներից մի խումբ և նաև Ֆրայբուրգ քաղաքի, գերմանական Ֆրայբուրգ քաղաքի քաղաքապետարանի արվեստի վարչության պետը, նաև այնտեղի համալսարանի արվեստի բաժնի դասախոսներից, այո, և նաև ժամանակակից արվեստի թանգարանի տնորենը, ուսումնասիրելու համար այս նոր, իրենց համար նոր այս… Այսինքն սա լուրջ ծրագիր է շատ, որ նախկինում կար եվրոպական այդ երկրների քաղաքների միջև Ֆրայբուրգի և Բազելի, և պետք է Երևանը միանար, բայց հեշտությամբ չէր կարող լինել։ Այո, չէր կարող հեշտությամբ լինել։ Եվ պայմանները որոնք էին, որ օրինակ Երևանը հայկական մշակույթը կարող էր դառնալ այս ծրագրի համար։ Ես ճիշտ ասած չեմ կարող ասել, թե իրենց համար այդ պայմանները որն էին, բայց համենից ես կարծում եմ նաև իրենք ուզում էին ծանոթանալ, թե արդյոք ինչպես կարող է հայկական կողմը ընդունել իրենց արվեստագետին այստեղ։ Այստեղի պայմանները, որովհետև պայմանները, այ որտեղ ես եթե չեմ սխալվում, ունեցել են իրենք փորձ Վրաստանի հետ, որը ծախողվել էր։ Եվ բարեբախտաբար իրենք եկան և ամեն ինչ նորմալ անցավ, շատ ոչ թե նորմալ, այլ շատ տպավորված իրենք այստեղից հեռացան, և սկսվեց այդ համագործակցությունը, պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ 2014 թվականից արդեն մեկնարկում է ծրագիրը։ Ծրագիրը իրենց ներկայացնում է հետևյալը. 6 ամիս շարունակ Հայաստանից, որից է արվեստագետը մեկնում ընտեղ, և ապա երկրորդ 6 ամիսը կամ Շվեյցարիայից, կամ Գերմանիայից, որից է արվեստագետ ժամանում է Հայաստան որպես պատասխանայց։ Հնարավորությունը ընդեղ իրենք տալիս են արվեստանոց և իր բոլոր սարքավորումներով, նաև կեցության պայմաններ, և որոշ հատվածն էլ ուղարկող կողմն է հոգում իհարկե։ Այո, և վերջում հնարավորություն են տալիս, դա պարտադիր չէ, բայց եթե իրենք ըստ էության հնարավորություն են տալիս արվեստագետին ընդեղ նոր միջավայրին ծանոթանալ, նոր ծանոթություններ հաստատելու, մի ինչ-որ մի ձև դրսևորվելու, եթե արվեստագետը նաև բացի դրանից աշխատում է և արտադրանք է տալիս, ապա իրենք հնարավորություն են տալիս նաև անհատական ցուցահանդեսի։ Եվ առաջինը փաստորեն դուք էիք, և հիմա երկրորդ 6 ամսյակին արդեն պետք է շվեյցարացի նկար… Շվեյցարացի արդեն ժամանել է, շվեյցարացի արվեստագետը հուլիսի 4-ին էստեղ, Սիլաս Հայցմանը, և այդպես, առաջինը ես էի, և իդեպ ամեն կողմը ընտրում է իր արվեստագետին, այսինքն ընդունող կողմը չի միջամտում, չի միջամտում, այլ ներկայացնող կազմակերպությունը, կոնկրետ այս դեպքում մշակույթների երկխոսություն հիմնադրամը, այո, ներկայացրած։ Եվ ի՞նչ փորձառություն էր դա ձեզ համար, նախկինում այդպիսի առիթներ եղել էր երկարաժամկետ արտասահմանում գտնվելու, և ի վերջո տպավորություններն ինչպիսին էին, անմիջական ազդեցություն կարող էին և ունեցան ձեր արվեստի վրա։ Այսպիսի ծավալուն մեծ փորձառություն չէր եղել,
բայց 2014 թվականին, օրինակ նույն մշակույթների հերոսություն հիմնադրամի հետ համագործակցությամբ, մենք երեք նկարիչներով, Տիգրան Կիրակոսյանը, Տիգրան Սակյանը եւ ես, մեկնեցինք Էստոնիա, Տալին, եւ այնտեղ աշխատեցինք մի ամիս շարունակ այնտեղի տպագրական արվեստանոցներ, որտեղ իրենք այնտեղ մեծ տրադիցիաներ ունեն եւ ունեն այդ արվեստանոցների հնարավորություն, ինչը մենք չունենք։ Եվ մենք այնտեղ աշխատեցինք մի ամիս շարունակ, բայց այսքան երկար ժամանակով դեռ չեր եղել։ Հա, այդ մասին առիթ ունեցել ենք Տիգրան Կիրակոսյանի հետ զրուցելու եւ մեր հեռուստատողները գուցե նաեւ հիշեն, եւ Գերմանիան ինչով էր տարբերվում եւ միջավայրը ընդհանրապես ստեղծագործության նպաստող միջավայր է։ Գերմանական միջավայրը նկատի ունի։ Ֆրայբուրգ քաղաքը, որտեղ գտնվում էիք։ Ֆրայբուրգ, ճիշտն ասած, եթե ես այսպես անկեղծ լինեմ, օրինակ ինձ ավելի տրամադրող էր առաջին հայացքից Տալինը, օրինակ, ես շատ տպավորված էի Տալինով։ Ֆրայբուրգը առաջին հայացքից ինձ թվաց շատ խայտաբղետ եւ տարբեր, չնայած ինքը փոքր քաղաք է, բայց ժամանակի ընթացքում փաստ ցույց տվեց փորձը, որ իրոք ոչ միայն չնայած ոչ միայն Ֆրայբուրգներ, որովհետեւ ես առիթ ունեցա նույն մշակույթի երիտասարդության նախագահ Սոնա Հարությունյանի եւ փոխնախագահ Տիկին Ֆրիչի աջակցությամբ որը շրջագայություն ունենալ եւ Գերմանիայում եւ Ֆրանսիայում եւ Շվեյցարիայում իհարկե։ Եվ այդ ամբողջ չէ, այդ հավաքական տպավորությունները տվեցին իրենց արդյունքը։ Սովորաբար լինում է, որ ժամանակա պետք, որտեղ ցանկացած այդ տպավորությունները իրենք իրենց ազդեցությունը թողնում են ժամանակի ընթացքում, բայց ժամանակա պետք, որպեսզի դա նստված կտա։ Բայց այս պարագայում երևի նաեւ իմ մեջ խմորումները այնպիսին էին, որ ես արդեն եկել հասել էի ինչ որ մի կետի, որ ինձ նախքին իմ ստեղծած այսպես ասած նշանային համակարգը լեզուն ինձ արդեն չէր բավարարում եւ ես կարիք ունեի դրա, բայց բավական երկար ժամանակ էր, որ պարապորտի ժամանակը հատված էր եւ չէի կարողանում որոշեցեք դա արտահայտել, իսկ սա շատ լավ արդ հանդիսացավ դրա համար։ Առաջի երկու աշխատ, ասեմ որ նախ 6 աշխատանք ենտեղ բավական մեծածավալ իմ համար նոր, որովհետեւ ես սովորաբար ես իմ մասնակցությամբ նկարիչ գրաֆիկ եմ, այսինքն սովոր եմ փոքր ծավալների, բայց այնտեղ ես ինձ համար դրեցի նոր խնդիր, նաև ոչ թե խնդիր դրեցի այդպես արհեստականորեն, այլ զգում էի, որ ես ուզում եմ դուրս գալ այդ ծավալներից եւ վերցրեցի մեծ կտավներ ու յուղաներկով, գեղանկարչությամբ, ու ի զարմանս ինձ առաջի երկու աշխատանքները ես դեռ տենց իներցիայով էի փորձում ինչ որ անել, հնից եկող, բայց հետո հնից եկողը Հայաստանից կտրվելը հեշտ է լինում նաև, որովհետեւ 6 ամիսը, չգիտեմ, երկար թե կարճ ժամանակ է, որովհետեւ մենք այնքան մեր հոգսերով, քաղաքականությամբ եւ այլով այնքան ծանրաբեռնված ենք, որ եւ այստեղ է մեզ դժվար ստեղծագործել, եւ հետո երբ որ ինչ որ ժամանակ կտրվում ենք, չենք կարողանում իսկապես կտրվել։ Ճիշտն ասած, հենց ընթակառակը եւ հենց այդ հոգսերը եւ այդ խնդիրները բերել էին նրան, որ ես այստեղ արդեն չէի կարողանում եւ կարիք ունեի թարմ շունչի։ Եվ բարեբախտ, ի բարեբախտությունից ստացվեց դա։ Այդ առաջի երկու աշխատանքը այդպես իներցիայով էր, բայց հետո ես զգացի, որ ինչ-որ բան պետք է փոխվի, արդեն եկել հասունացել է ժամանակը, ու լրիվ նոր մոտեցմամբ արեցի վերջին 4 աշխատանքները, երրորդը կարծես թե այդպես միջանկյալ ինչ-որ վիճակում էր, ու այդպես թեմաներ նոր ստեղծելու, եթե կարող ենք այդպես թեմաների մասին խոսել, նկարների, թե ձևը, կերպը, տեխնիկան, ապտայտությունները նորություն ձեզ։ Ազդեցություններն էին նոր, ազդեցություններն էին նոր, որովհետև ես այդպես թեմա թեմատիկ գործեր չեմ անում, վերացական արվեստի գործեր են, եւ իհարկե կա խորքում, որը ինչ որ պատկերներ, ինչ որ թեմաներ, բայց դրանք հիմնական վերացական, բայց կարող եմ մի բան ասել, որ եթե իմ այս հատվածում անալիզ անելու արդյունքում եկել եմ դրան, չգիտեմ, կարող է դա վերջնական անալիզ չի եւ չի արտահայտում այդ ամենը, բայց եթե նախկին գործերը դրանք ավելի շատ իրավիճակներ էին, այստեղ հոգեվիճակներ իհայտ եկան, այդ տարբերությունը զգում եմ, բայց դա դրանք դեռ միջանկյալ, էլի կարծում եմ, որ միջանկյալ գործեր են, բայց համենդպս սկիզբը ինչ որ նոր բանի։ Եվ ինչպես ընդունեցին, գիտենք լավ ընդունեցին եւ նույնիսկ առաջարկ եղավ ցուցադրել Շվեյցարիայում, ի՞նչն էր պատճառը քեզ։ Ճիշտը որ ասեմ, ես շատ զարմացած եմ, որովհետեւ չէի պատկերացնում նախ այսպիսի արդյունքներ որ կարող է լինել, որովհետեւ ես ասում եմ, ես գնացել եի ուղակի 6 ամիս կտրվելու եւ զուտ արվեստին տրվելու, ասենց, բայց
այնպես ստացվեց, որ մարդկանց շատ հետաքրքիր էր այդ ամենը, բայց ի դեպ շատ տարբեր էր եւ որոշ մարդիկ կային, ովքեր հավանում էին շատ այդ առաջի երկու գործը, որոնք հայաստանյան այդ իրականությունից եկող բաներ էին, իսկ որոշ մարդիկ իհարկե հավանում են այդ վերջին 4 աշխատանքները, ու շատ հետաքրքիր արձագանքներ էին, ու իրենք շատ տպավորվում էին, երբ ես իմանում էին, որ ես նաև նկարիչ գրաֆիկ էի, գրաֆիկ եմ եւ նաև իմ հետ տարել եմ գործերը եւ տեսնում էին։ Դա էլ շատ զարմանալի, որովհետեւ Գերմանիան դա գրաֆիկայի բնորաններից մեկն է, կարելի ասել, եւ այդ մեծ ավանդույթներով, բայց իրենց համար շատ զարմանալի էր, ես էլ ինձ համար ֆիքսեցի դա, որ այսօր Գերմանիայում կարծես թե կորում են այդ ավանդույթները, իսկ իրենց համար շատ գուցե նոստալգիա էր, գուցե չգիտեմ ինչ էր, որ իրենք շատ տպավորված էին այդ տեխնիկական հմտության վրա, որ ես տիրապետում եմ գրեթե բոլոր տեխնիկաներին, գրաֆիկական, տպագրական տեխնիկաներին, ինքը զարմանում են եւ ասում են՝ մեր ժամանակներում հիմա ոչ ոք չի այսպես անում։ Չնայած իրենք դա ունեցել են, ես երբեք չեմ մտածել, որ դա կարող է հետաքրքիր լինի իրենց, բայց շատ հետաքրքիր էր։ Այսինքն այդ ավանդական բաներին իրենք կարոտել են արդեն։ Կարոտել են, այո, կարոտել են։ Եվ այդ նույն բանը եղել է ի դեպ այդ ժամանակահատվածում նույնպես մշակույթների խոսություն հիմնադրամի ջանքերով Բոն քաղաքում արդեն բացվեց Տիգրան Կիրակոսյանի ցուցահանդեսը։ Եվ այդ նույն բաները զրույցները եղել էր նաև այդ թեմայով, որ այս տեխնիկաներով կարծես թե հիմա չեն աշխատում։ Եվ իրենք կարոտն են։ Կարոտում են ավանդական բանը։ Ընդհանրապես ի՞նչ են մեզնից ակնկալում, ինչպես են մեր ժողովրդին ակնկալում, այնտեղ թերեւս շփումներ ունեցակ որպես արևելյան մշակույթի կրող, արևմտյան մշակույթի, քանիշպես կամ ինչպես մեզ մոտ է ընդունված, որ մենք գտնվում ենք արևելքի եւ արևմուտքի միջև, երկու մշակութային ազդեցությունների, չգիտեմ, խաչմերուկում, ինչպես են մեզ ակնկալում եւ այստեղից կրկին ի՞նչ են ակնկալում մեզնից, այդպիսի բանի դուք բախվել եք թեկուզ զրույցների մեջ։ Ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ շատ շատերը նույնիսկ չգիտեին Հայաստանի մասին եւ տեղը չգիտեին, եւ որոշ առումով այս ցուցահանդեսները եւ իմ եւ Սոնարությունյանի այնտեղ գտնվելը ինչ որ բացահայտումներ էր։ Շատ են կարող ներ որպես հետ սովետական տարածք, այսինքն այդպես բռնապետական, սովետական գուցե ինչ որ արվեստի արտահայտություն։ Չէ, այդպիսի բան չկար, բայց որ հետ ինքը հետ սովետական, միայն այդպես էին ճանաչում, որ հետ սովետական երկիր է, բայց իրենց համար դա լրիվ նոր ասպարեզ էր եւ տեսադաշտ էր։ Հուսով եմ, որ լավ տպավորություն ենք թողել եւ եւ այդպիսի ակնկալիքներ կոնկրետ չունեին։ Չէ, որևիցե ակնկալիք այդպես չկար, նոր ճանաչողություն էր իրենց համար այս ամեն ինչը։ Այո, դες համար այդ շփումները ինչ տվեցին այսօր, գերմանական, լավ, շվեցարական, այդպես չեն կարող ասել նկարչություն, որովհետև այդպես համակարգված երևի համակարգիչներ չկան արդեն, որ ասես, չգիտեմ, ժամանակակից շվեցարական նկարչություն, անհատական ստեղծագործություն է եւ այլն, բայց տպավորությունը ինչպիսին է, ինչ ուղղությամբ են շարժվում, արդյոք մենք շատ ենք տարբեր, մեր ժամանակակից արվեստը շատ է տարբեր։ Ինձ մոտ առհասարակ հիմա տպավորությունն է, որ աշխարհում արվեստում տենց էքսպերիմենտների ժամանակաշրջան է եւ անում են զուտ էքսպերիմենտներ, բայց ես արվեստը այդպես չեմ ընկալում, դրա համար ինձ համար դա խորթ է։ Ես շատ նույնիսկ ժամանակ ուղղակի չունեցա շատ շփվելու ուրիշ երիտասարդ արվեստագետների հետ, չնայած նույն շենքում, որտեղ ես էի բնակվում, այդ ժամանակ բարբերաբար ցուցահանդեսներ էին լինում, բայց ես պարզապես չէի ժամանակ չէի ունենում, որտեղ կենտրոնացել էի աշխատանքի վրա։ Բայց այդպիսի տպավորություն է, որ զուտ էքսպերիմենտ է, բայց դա ես կարծում եմ, որ արվեստը դա էքսպերիմենտի դաշտ չի, էլի դա գիտություն չի, որ ինչ-որ բան անես, որ հետո ինչ-որ մի բան դրանից ստանաս, հա, դա հա իհարկե փորձառություն է, բայց այդ առումով, բայց ինձ մոտ վերադառնալուց, ճիշտն ասած, վերադառնալիս ես չէի մտածել երբեք, որ կարող է այդպիսի զգացողություններ ունենամ, բայց երբ վերադարձա, ինձ այստեղ ամեն ինչը շատ փոքր թվաց, շատ նեղ ու փոքր թվաց, ցավով եմ դա ասում, բայց շատ նեղ ու փոքր թվաց։ Զարմանալի չի, որ ես հասկացա, որ տարօրինակ չի, որ ասենք Գերհարդ Ռիխտերի պես արվեստագետը կամ Անսելմ Քիֆերի պես արվեստագետը այդ մեծ մասշտաբներով ենք աշխատում են հենց այնտեղ Գերմանիայում եւ այնտեղի դա այնտեղի product է, այսպես ասած։ Այո։ Դե իհարկե, որ երկրից էլ գաս Հայաստան, թերես փոքր է թվում, իսկ հնարավորությունների իմաստով այնտեղ նկարիչները շատ ավելի հնարավորություններ ունեն, թե կեցության պայմանների առումով, նաև ստեղծագործության, թե ցուցադրվելու հարթակների իմաստով, քան մերոնք։ Դե հարթակները այնտեղ շատ ավելի շատ են, իհարկե անհամեմատելի է, մենք այստեղ Հայաստանում գրեթե չունենք։
կամ մի քանի գալերիներ են մասնավոր կամ ազգային պատկերասրահը կամ նկարիչների միությունը, այնտեղ էլ ամեն մեկը դնում է իր պայմանները, նույն պատկերասրահում ասենք թե ասում են, որ պետք է լինես վաստակավոր նկարիչ կամ այդ մահու կարող ես ստացության դստացել մեզ մոտ տեսա, իսկ այնտեղ երեքը ավելի շատ որակին են նայում, բայց էլի ընտրության սկզբունքների հաշվին ես հասկացա, որ ես այսպես տեսա, որ այնտեղ բոլոր կերպարվեստի մասն են խոսքը, այդ կերպարվեստի բոլոր տեսակներն էլ դա լինեն ժամանակակից ինստալացիաներ, պերֆորմանսներ, չգիտեմ, հեփենինգներ կամ այսպես ավանդական կտավի վրա արված երկչափ տարածության մեջ արված գործեր, ամեն մեկ ունի իր այսպես հարթությունը եւ ամեն մեկ առանձին գնահատվում է, այդպես չկա որ ասեն դու ժամանակակից չես, եթե դու կտավի վրա ես նկարում կամ գրաֆիկա ես անում։ Այսքան ազատություն կա եւ հնարավորություն կա այդ ամենը ցուցադրելու։ Եվ ընդհանրապես իրենց ինչը ներշնչում, այսօր ժամանակակից աշխարհը գտնվում է արագ ռիթմի մեջ, պատերազմներ, քաոս, ամենուր պայթյուններ եւ այլն, ընդհանրապես նկարիչներին դա հետաքրքրում է եւ արվեստում կարող ենք այդ անդրադարձը տեսնել, թե դե կարծում եմ, որ հա ժամանակակից արվեստը հենց հիմնականում, այսպես ասած ժամանակակից արվեստը կիրառվում դա որպես տերմին, իհարկե անդրադառնում է հենց սոցիալական խնդիրներին եւ քաղաքական խնդիրներին, բայց ես որպես արվեստագետ դուրս եմ դրանից, որովհետեւ ես մի քիչ այլ բնույթի արվեստագետ եմ։ Ինչ բնույթի օրինակ ձեզ։ Ինձ միշտ հետաքրքրում է իմ հայացքը դեպի իմ ներսը ու մարդու ներսը։ Ամենի անհատականը, բայց ի վերջո մարդու ներսից է այդ բռնությունը ծավում, չէ՞։ Այո, բայց դա այդպես անմիջական արձագանք չի ստանում իմ աշխատանքներում։ Դա միշտ իմ աշխատանքները միշտ հետքեր են ժամանակին ստացած եւ տեսողական եւ զգացական այդպես զգացողությունների։ Դրա համար պատահական չէ նաեւ որ իմ այդ շարքը, 6 աշխատանքը, որը ես այնտեղ արել եմ, ցուցանձի խորագիրը կոչվում է տեսողական գոյացություններ։ Գոյացություններ, այո, այսինքն տպավորություններ են, որոնք կուտակվում են եւ ինչ-որ են եւ հետո ինչ որ մի ժամանակ երևակվում են, ինչպես ֆոտո ժապավենը, հա։ Ժամանակակից արվեստի մյուս առանձնահատկությունը եւ ամբողջ աշխարհում այն է, որ հանդիսատեսը, դիտողը չի կարողանում ամբողջությամբ ընկալի, որովհետև ինչպես գրականությունից այստեղ ինչ-որ դասական սյուժե կամ ես էլ հարցի մեջ ձևակերպեցի թեմա են փորձում փնտրել, գտնել, հասկանալի դարձնել, մարդկայինացնել եւ այլն, այս անջրպետը ավելի խորանում է, թե ժամանակի հետ կարող է վերանա, այսքան մարդիկ հասկանան ժամանակակից արժեքները։ Ես հուսով եմ, այդ անջրպետը, չնայած այդ անջրպետը միշտ է եղել, բայց հիմա մի քիչ ավելի այսպես սրվել է, որովհետև ժամանակից արվեստում ես դա չեմ ընկալում, չեմ հասկանում, չգիտեմ, գուցե դա իմ թերությունն է, բայց ես չեմ հասկանում, երբ պետք է արվեստի գործի կողքը պետք է ինչ-որ մի տեքստ լինի, ես նկատեմ, եթե դա կերպարվեստը է, տեքստ լինի, որ դու կարդաս կամ ինչ-որ բան հասկանաս, ինձ համար, անձամբ ինձ համար միշտ եղել է կարևոր, որովհետև դա վիզուալ արվեստ է, որ վիզուալ դու ստանաս այդ տպավորությունը եւ դա է առաջին, այդ առաջին տպավորությունն է, որ ինքը պետք է իր մասին խոսի, բայց դրա համար հենց արվեստասեր հասարակայնությունը պետք է պատրաստ լինի, այսինքն չէ պետք չի ակնկալել հաս ու ներողություն այդ բառի համար, բայց հասարակ սովորական մարդուցով չի առնչվում արվեստի հետ այդքան կամ իր առօրյան ուրիշ բանով ալծված, որ ինքը անպայման պետք է հասկանա այդ արվեստի լավագույն դեպքում վերնիսաժի այցելում կամ պատկերասրահ, ասենք թանգարանային ուրերին եւ այլն, եւ այնտեղ դասական արվեստի նմուշները տեսնում, շատ դժվար է, այո, հանդիսատես լինելն է շատ դժվար, հա, իսկ դրսում մի փոքր այլ է ցես, գիտեք, արվեստի նկատմամբ հետաքրքրությունը ընդհանրապես շատ շատ, ես շատ տպավորված եմ հենց դրանից, որ նույնիսկ միջին խավի մարդիկ կամ ավելի սոցիալական ուրիշ խավերի մարդիկ, իրենք ունեն այդ դրա պահանջը, կամ դա գուցե գալիս է դա ավանդույթով, ես չգիտեմ, բայց նախ իրենք շատ շատերը իրենք հենց իրենք արվեստի հավաքորդներ են, իրենք իրենց մոտ հավաքում են արվեստի գործեր, գալիս են անպայման ցուցահանդեսների, հետաքրքրվում են, մոտենում են նկարչին, հարցեր են տալիս, բայց ոչ թե այսպես զարմացած, թե ինչ ես արել, այլ շատ հետաքրքիր խորքային հարցեր են ուղղում։ Մեզ մոտ անմիջապես չհասկանալով անդիմություն է ծնվում։ Այո, ագրեսիա նույնիսկ։ Ագրեսիա, անդիմություն, ի վերջո մերժում եւ ժխտում է, ինչ որ դու չես հասկանում, այնտեղ մարդիկ փորձում են դիալոգի գնալ եւ հասկանալ,
Արվեստագետը ինչ է ցանկանում ասել։ Այո, հենց այդպես է եւ իրենք հավաքում են նույնիսկ երբ մտնում ես սովորական շենքերի մուտքեր, այնտեղ մուտքերում նկարներ են կպցրած, ով ասենք այդ հարևանը հանել է ու պատին կպցրել է իր սեփական ասենք լիթոգրաֆիաներից, որից է բան։ Շատ հաճելի է դա միջի տեսնելը եւ վերաբերվում են արվեստագետին լրիվ այլ կերպ։ Լրիվ հակառակը ինչ մեր մտածած ցավոք են արձանագրում։ Ճատ ավելի լավ հարգանքով։ Իհարկե հարգանքով։ Այո, ինձ համար կարծես թե պատիվ լինի, որ արվեստագետի այդ երկու բառ փոխանակեն, խոսեն, քննարկեն ինչ որ բաներ եւ այլն։ Դա շատ շատ ոգևորող ու տպավորություն։ Դա ամենամեծ տպավորություններից մեկն է երևի իմ մոտ այս Գերմանիայի։ Մեզ մոտ երբ կամ ինչպես կարելի է հասնել այդ տեսակ բանի, երբ որ հասարակական մտահոգությունները այնպես փոխվեն, որ մենք արվեստագետին հարգենք։ Դա ցավ անկախ նրա քաղաքական հայացքներից, որովհետև ինչը շատ խանգարում է մեզ։ Դե հենց ամեն ինչը գալիս է, չգիտեմ, ցավով պետք է հիմա նորից հանրադառնանք։ Քարոշչություն, պետական եւ այլն։ Իհարկե, նաեւ դրանից, որովհետև հիմա մի հետաքրքիր բան ասեմ, որ դու երբ իջնում ես Վիեննայի օթանավակայան կամ Բազելի օթանավակայան կամ այդ նույն քաղաքներում նստում ես տրամվայ, այնտեղ այդ մոնիտորների վրա գովազդվում է, թե տվյալ պահին այս ինչ թանգարանում ինչ ցուցահանդես է գնում եւ ոչ թե չգիտեմ էլիտար գարեջուր կամ չգիտեմ ջերմուկ կամ եւ այլն եւ այլն։ Դա քաղաքականություն է, բայց այդ քաղաք մոտ է օթակայանում Մինաս Ավետիսյանի մեծ այդպես որ դա ընդամենը ինձ թվում է այնց եզակի ինչ որ դեպք է, ինչն էլ էլի ցավոք սրտի արվել է ինչ որ քաղաքական կամ չգիտեմ ինչ դրտապաճառներից ելնելով, բայց արժի սկսբանը օտարին օթակայանից սկսած ներկայացնել։ Բայց խնդիրը մեզանում է, մեր երեխաներին, մեր մարդկանց հասարակության ինչպես պետք է ներկայացնել։ Առաջին հերթին իհարկե մենք պետք է կրթվենք, որ հետո կարողանանք ներկայացնել ուրիշներին, որ պատճառ չի։ Արվեստագետները այստեղ դեր ունեն, իրենց արվեստը գուցե պետք է ներկայացնեն, հարցազրույցների գնան շատ, գրեն իրենց արվեստի մասին, որովհետև այստեղ ուրիշ խնդիր կա, արվեստաբաններ, լրագրողներ, որոնք ոչ միշտ են պատրաստ։ Այդ ամենը փոխկապակցված է։ Այդ ամենը փոխկապակցված։ Արվեստագետը ինքը իր գործն է անում, բայց պետք է լինեն ուրիշ ինստիտուցիաներ, ովքեր որ պետք է զբաղվեն դրանով։ Ես հիմա 38 տարեկան եմ, բայց երբևիցե ինքս չի զբաղվի այդ հարցերը, որ ես դուրս գամ, ինչ որ միտեղ նամակ ուղարկեի, ստանայի պատասխան, ես չի զբաղվի դրանով, բայց շատ շնորհակալ եմ, որ կա այդ հնարավորությունը եւ այդ հիմնադրամը զբաղվում։ Մեր արվեստի դաշտում այդպես մասնավոր գործակալներ կամ այդ տեսակ կազմակերպություններ չկան, բացի դրանից։ Դեռ այդպես կայացած չի, կարծում եմ, այդ մեզ մոտ այդ դաշտը կայացած չի, կան մեկ, ես ինչպես արդեն նշեցի, կան 1-2 մասնավոր պատկերասրահներ, բայց դա եւ ամեն մեկը ունի իր ուղղվածությունը եւ հիմնականում ցավոք սրտի իրենք աշխատում են Սփյուռքի հայկական համայնքների ուղությամբ։ Բայց հնարավորություն կա կապեր հաստատել այլ պատկերասրահների հետ, մասնավոր, ասենք Եվրոպայում, եւ համացանցի դար նկարիչներ ներկայացնել, առաջարկել, հետո գուցե հնարավոր լինի վաճառել նկարները կամ իհարկե դա հնարավոր է, կարծում եմ, բայց ինչը գրական դաշտում օրինակ ես առնչում եմ, գիտեմ, հրատարակչությունների ձևով է արում, այսինքն հրատարակիչը գտնում է մի հեղինակի կամ նաև նույնիսկ գրական գործակալներ էլ կան, հետո գտնում է, ներկայացում է, թարգմանում է, առաջարկում է մեկ այլ ավելի մեծ հրատարակչության, գիտեմ, Եվրոպայում գործող։ Այո, իհարկե հնարավոր է այստեղ։ Իհարկե հնարավոր է, մանավանդ այս դարում, համացանցի դարում, բայց բացի դրանից աշխարհում կազմակերպվում են տարբեր արտ էքսպոներ, նույն հնարավորություն ունեցա լինելու երբ աշխարհի ամենահայտնի եւ հեղինակավոր արտ էքսպոներից մեկում, որպես ուղղակի հանդիսատես Բազել արտ Բազելին։ Դա մի չտեսնված իրադարձություն է այդ քաղաքի համար, մի տոն է։ Եվ իրենք այդ ամբողջ քաղաքը դրա մասին է խոսում, ամբողջ քաղաքում դա է գովազդում եւ աշխարհի ամբողջ ծայրերից, բոլոր ծայրերից գալիս են աշխարհի ամենահայտնի գալերիները։ Եվ այնտեղ մասնակցում են, դու կարող ես տեսնել եւ դասական ավանգարդից սկսած մինչեւ մեր օրերի նկարիչներ։ Այնտեղ գուցե պետք է մասնակցել այդպիսի փառատոնների, այո, չնայած գիտեմ, որ դա իհարկե շատ դժվար է, որտեղ մեծ գումարների հետ դա կապված, բայց պետք է ձգտել դրան։ Բայց ամենայն դեպս փորձառությունը կա, գուցե ապագայում դուք եւ ձեր ընկերները Դա պետք է ինչ-որ գալերեա ներկայացնի, հա, հա, իդեպ Գագոսյանը այնտեղ ամենամեծ տաղավարը ուներ եւ ներկայացված էր լրիվ այլ կերպ, քան մյուս գալերիները։
Այսինքն հնարավորություն կա գոնե այս փորձառությունը կարող է առիթ դառնալ, որպեսզի ես դուք էլ անկեղծ այստեղ. Եթե ասեմ, ես ինքս ինչպես արդեն ասեցի, ես ինքս եթե նույնիսկ ինձ հիմա այսպես թողնեն, ես չեմ շարունակի, որովհետև ես այդպեսի մարդ չեմ։ Ես հուսով եմ, որ այս համագործակցությունը կշարունակվի մշակույթի ներխոսություն հիմնադրամի հետ, ինքը հիմնադրամը շատ ակտիվ զբաղվում է եւ շատ լավը նաեւ որ ես ինչպես ասեցի, ոչ թե Սփյուռքի հայ համայնքի հետ է փորձում աշխատել, այլ Հայաստանը հայկական ժամանակակից արվեստը ներկայացնել արտասահմանում հենց արտասահմանցի հանդիսատեսին։ Ահա, ձեզ համար իսկ այդ ստեղծված կապերը այդուանդեր շարունակություն կունենան։ Ես նոր առաջարկներ կան։ Կոնկրետ որից է առաջարկներ դեռ չկան, բայց շատ հնարավորություն, որովհետև հնարավոր է, որովհետև հետաքրքրություն կար եւ մասնավոր որոշ գալերիներից եւ նաեւ աշխատանքի նկատի ունեմ, որ ինչպես օրինակ Տալին գնացինք այնտեղի արվեստանոցներում աշխատեցինք, այդպես գնանք, որովհետև Բազելում կա մի արվեստանոց, տպագրական շատ մեծ, հագեցած բոլոր հնարավորություններով, պարոն Մարսել Մայերի ղեկավարությամբ լրիվ պատահաբար մենք հանդիպեցինք այդպես պրեզենտացիայի ժամանակ եւ ինքը հետաքրքրվեց այդ աշխատանքներով եւ ինքը շատ ասաց, որ շատ ուրախ կլինի, եթե ես օրինակ ինչ որ մի ժամանակ այնտեղ աշխատեմ։ Տեսնենք ինչպես կստացվի։ Շվեյցարացի նկարչի ցուցանդեսը գուցե լինի այստեղ։ Անպայման լինելու է, ինչպես ես արդեն նշեցի, հենց այդպես էլ նախատեսված է, որ 6 ամիս հետո այդ նկարիչը հնարավորություն է ունենում ունենալու անհատական ցուցանդես տվյալ պարագայում, կլինի նորարար փորձարական արվեստի կենտրոնում, ՆՓԱԿ-ում, կարծեմ, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 29-ին։ Այո, եւ ուսանք Հայաստանը ներշնչող կլինի։ Օ, արդեն ես ինչքան հասկանում եմ, ինքը շատ շատ ոգևորված է այստեղ գտնվելու պարագայը։ Այդպես։ Շնորհակալություն զրույցի համար, նոր հաջողություններ եմ մաղթում ստեղծագործական, այդ լավ տպավորությունները եւ ներշնչանքը ուսանք Հայաստանում ձեզ չթողնի։ Անչափ շնորհակալ եմ նաեւ հրավերի եւ ուշադրության համար, հետեւելու համար գործունեության։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նկարիչ Արման Վանյանի հետ զրուցում էինք հայ ժամանակակից նկարչության արտերկրում ներկայացման, մշակութային կապերի ձևավորման, ընդհանրապես մեր նկարիչների առջև ծառացած խնդիրների մասին, աշխատանքի հնարավորությունների, արդյունքների եւ գնահատման հարցերի շուրջ։ Ամեն ինչ իհարկե այդքան էլ հեշտ չի, սակայն փոքր քայլերով հնարավոր է մեր արվեստը դրսում ներկայացնել, հնարավոր է այդպիսի համագործակցության պայմաններ ստեղծել, որոնք կարող են ապագայում այլ ավելի նոր ձեռքբերումների հնարավորություն տալ։ Ցտեսություն։